Թուրքիան, անկեղծ լինենք, հա, ինքը բավական լուրջ է վերաբերվում զբոսաշրջությանը եւ իր համար կա զբոսաշրջիկ, հետո զբոսաշրջիկի ազգությունը։ Այսինքն, եթե որևէ մեկը մտնում է այդ երկիր, կապ չունի նրա ազգությունը, այլ որպես զբոսաշրջիկ է մտել, ապա այդ երկիրը եւ պետական եւ հասարակական մակարդակով պատրաստ է ընդունելու այնպես, որ հնարավորինս գոհ լինեն։ Ամեն դեպքում դա այնտեղի քաղաքականությունն է, որ իր պտուղները իհարկե տալիս է տարեցտարի աճող թվերը, եւ կարծում եմ պետք է մենք էլ շատ հաճախ չվախենանք, չխորշենք եւ նաեւ օրինակ վերցնենք, թե ինչպես կարելի է զարգացնել զբոսաշրջությունը։ Եւ այդ առումով իհարկե այնտեղ հիմնականում ամեն ինչ արված է այնպես, որպեսզի դու վերադառնաս։ Հա, այսպես դրա համար այնտեղ զբոսաշրջիկի ազգությունը երկրորդական է, առաջինը դու զբոսաշրջիկ ես, քեզ համար շատ դռներ բացվում են։ Ի վերջո, դա այսպես նորություն կամ բացահայտում չեմ անում, դա այն է, ինչ պետք է որ ադեկվատ մարդը հասկանա անմիջապես։